Գյումրիում ավետիսյանների 7 հոգանոց ընտանիքին սպանելու մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովը հնարավոր է մենակ չի գործել։ Այս վարկածը նախաքննական մարմինը ևս դիտարկում է։ Նախաքննության ընթացքում ցանկացած վարկած առաջ եկած ստուգվում է։ Որն է պատճառը, որ Վալերի Պերմյակովին չկարողացան հայտնաբերել հայ իրավապահները։ Ունան Պողոսյանը պնդում է, եթե պարզվի որևէ մեկը թերացել է, անպատիժ ոչ ոք չի մնա։ Բայց նորից եմ ասում, ոստիկանական կարգախմբերը մանրակրկիտ ուսումնասիրել են ողջ տարածքը։ Որքանով է իրատեսական վարկածը, թե հայ իրավապահներն են հայտնաբերել Կասկածյալին, բայց հանձնել են ռուսական կողմին։ Այս պահին մենք նման տեղեկություններ չունենք, բայց եթե նույնիսկ սահմանապահն է ձերբակալել, վնասազերծել, այդ պահին մեր համար, ես բազմիցս նշել եմ, գերխնդիր էր նրան վնասազերծել։ Ոստիկանապետի տեղակալը դեմարդեմ է հանդիպել Պերմյակովին, բայց նրան հարցեր չի տվել։ Խղճուկ, չամաչեմ էդ վարնել կասեմ, վիժվածք, տականք, ստահակ, ոչնչություն։ Ռուս գործընկերներին հանդիպելուց հետո հասկացել է, նրանք անկեղծ շահագրգռված են օգնել եւ բացահայտել հանցագործությունը։ Նրանցից շատ-շատերը ասացին, որ ճիշտ արդարացի եւ օբյեկտիվ կլինի, որ քննվի կամ համատեղ խմբի կողմից կամ հայկական կողմը քննի, բայց միևնույն ժամանակ շեշտեցին, որ դա իրենց իրավասության շրջանակներում չի գտնվում։ Ոստիկանության Պաշտոնյան անդրադարձավ նաև Հայազգային կոնգրեսի պատգամավորի և ակտիվիստների նկատմամբ բռնության դեպքերին։ Բացարձակ չկան հիմքեր այդ դեպքերը մեկը մյուսի հետ կապելու։ Բոլոր ձեր մատնանշած դեպքերով բոլորով հարուցված են քրեական գործեր, առանձին քրեական գործեր։ Իդեպ այսօր փող ոստիկանապետը պաշտոնապես վստահեցրեց, որ անհանգստանալու կարիք հայաստանցիները չունեն, մենք ապրում ենք ապահով երկրում։